Ողջույն սիրելի աշակերտներ։ Ձևաբանության ուսումնասիրության շրջանակում մենք արդեն անդրադարձել ենք դերանվան մի քանի տեսակների։ Այս դասին կխոսենք հարցական և հարաբերական դերանունների մասին։ Այսպիսով նախ անդրադառնանք հարցական դերանուններին։ Փորձենք սահմանել դրանք։ Հարցական դերանունն արտահայտում է հարցում, առարկայի կամ հատկության մասին առանց այն անվանելու։ Հարցական դերանունները հիմնականում հանդես են գալիս հարցական և կամ բացականչական նշանով։ Անդրադառնանք նրանց տեսակներին։ Հարցական դերանունները կարող են լինել գոյականական, օրինակ «ով», «ինչ», սրանք մատնանշում են առարկա, ածականական, օրինակ «որ», «ինչպիսի», «որպիսի», սրանք մատնանշում են առարկայի հատկանիշ, թվականական, որքան, ինչքան, քանի, քանիերորդ, որերորդ, սրանք իհարկե կարող են մատնանշել և առարկայի և գործողության հատկանիշ, մակվայական, ինչպես, որ չափ, ինչ չափ, որտեղ, ուր, երբ, ինչու և այլն, սրանք էլ մատնանշում են գործողության հատկանիշ։ Խոսենք հարցական դերանունների հոլովումից։ Ով դերանունը հոլովվում է տարարմատությամբ, այսինքն այն ենթարկվում է դերանվանական հոլովման և միայն եզակի թվով, օրինակ ով, ում, ումից, ումով։ Պետք է հիշել, որ ով դերանվան հոգնակին ձևավորվում է ովքեր ձևով և ունի միայն ուղական հոլովաձև։ Մյուս հոլովաձևերի համար կիրառվում է եզակի թվի հարացույցը։ Հետևաբար, ով դերանունը հոգնակի թվում համարվում է չհոլովվող։ Երբ դերանունը ենթարկվում է վա արտաքին հոլովման, հոգնակի թիվ չունի, ինչպես երբ, երբվա, երբվան, երբվանից և այլն։ Որ դերանվան հոգնակին ձևավորվում է որոնք ձևով, այն ենթարկվում է, հոգնակի թիվը ենթարկվում է ց արտաքին հոլովման, որոնք, որոնց, որոնցից, որոնցով, իսկ որ դերանունը եզակի թվում ենթարկվում է ի արտաքին հոլովման, որ, որի, որին և այլն։ Հարցական մյուս դերանունները, որոնք հոլովվող են, հիմնականում հոլովվում են ի արտաքին հոլովման, օրինակ ինչ, ինչի, ինչին, ինչը, ինչից, ինչով և այլն։ Կան որոշ հարցական դերանուններ, որոնք ընդհանրապես չեն հոլովում, ինչպես օրինակ «որերորդ» և կամ ինչպես օրինակ «ուր», «ինչու» և այլն։ Հարցական դերանունների մեծ մասը կարող է գործածվել գոյականաբար։ Դրանք գոյականաբար գործածվելիս ենթարկվում են ի արտաքին հոլովման։ Պետք է հիշել, որ հարցական դերանունները գործածվում են նաև առանց հարցական հնչերանգի։ Այս դեպքում անհրաժեշտ է, որ նրանք կիրառվեն ստորադասական շաղկապից հետո, ինչպես օրինակ «չգիտեմ, թե ինչ պիտի անեմ»։ Այս նախադասության մեջ ինչ դերանվանը նախորդել է թե շաղկապը, ստորադասական շաղկապը, հետևաբար ինչ դերանուն է ոչ թե հարաբերական է, այլ հարցական, քանի որ այն երկրորդական նախադասությունը գլխավորին կապելու հատկություն ձեռք չի բերել։ Հետևաբար հարցական դերանուն է, որը հանդես է եկել առանց հարցական նշանի։ Երկրորդ օրինակը դիտարկենք. «Չգիտեինք, աշխարհն ինչ է, դարդն ինչ է»։ Այս նախադասության մեջ մեր շաղկապը զեղչված է, սակայն նույն տրամաբանությամբ մենք ունենք ինչ է դերանունը, որը հանդես է գալիս որպես հարցական դերանուն։ Ինչ դերանունը հաճախ կարող է գործածվել նաև որպես ածականական դերանուն, այսինքն դառնալ գոյականի հատկանիշ, առարկայի հատկանիշ, օրինակ «սա ինչ ծաղիկ է»։ Այս նախադասության մեջ ինչ բառը կատարում է որոշչի պաշտոն։ Որպես կանոն հարցական դերանունները կազմում են հարցական և կամ երբեմն բացականչական նախադասություններ։ Հարցական նախադասությունների օրինակներ մենք արդեն դիտարկել ենք, անդրադառնանք բացականչականին։ Օրինակ Հովհաննես Թումանյանի հայտնի քառյակից «ինչքան ցավ եմ տեսել ես»։ Նման օրինակներում հարցական դերանունները կիրառվում են բացականչական նշանով, երբեմն որոշ դեպքերում նաև շեշտով։ Խոսենք հարցական դերանունների շարահուսական գործառույթներից։ Այսպիսով դրանք կարող են դառնալ ենթակա, օրինակ «ով քեզ ծեծեց, Մարո ջան», «ով բառն այս նախադասության ենթական է»։ «Ստորոգելի, գրքի արժեքն ինչքան է»։ Ինչքան բառը ստորոգելին է մեր բաղադրյալ ստորոգյալի կառույցում
և կամ գոյականական կամ բայական անդամի լրացում։ Օրինակ, որ ներկայացումն է ցուցադրվելու նախադասության մեջ, որ բառը որոշիչ է գոյականի լրացում։ Եվ կամ հյուրերը որտեղ են սպասում նախադասության մեջ, որտեղ բառը տեղի պարագա է։ Բայական անդամի լրացում։ Խոսենք հարաբերական դերանուններից։ Հարաբերական դերանունները նույն հարցական դերանուններն են, որոնք սակայն արտահայտում են ոչ թե հարցում, այլ մի նախադասության կապելը մյուսին կամ հարաբերելը մյուսին։ Կատարում են շաղկապի դեր, բայց ի տարբերություն դրա դառնում են նախադասության անդամ, հոլովվում են հարցական դերանունների պես և կատարում նույն պաշտոնը։ Փորձենք հակադրել նմուշներ հարաբերական և հարցական դերանունների։ Հարաբերական դերանբան և ստորադասական շաղկապի։ Այսպիսով դիտարկենք առաջին նմուշը։ Դու իմ երազն ես գեղեցիկ, որ իմ ձեռքով ստեղծեցի։ Այս նախադասության մեջ որ բառը հարաբերական դերանուն է, քանի որ այս բառը երկրորդական նախադասության մեջ ուղի խնդիր է, որը իմ ձեռքով ստեղծեցի, հետևաբար բառը կարող է հոդ ստանալ, իսկ նման պարագայում հոդ ստանալու հնարավորության դեպքում պետք է դիտարկել, որ բառը հարաբերական դերանուն է և ոչ թե ստորադասական շաղկապ։ Մինչդեռ երկրորդ օրինակում ելել ես, որ ողջ աշխարհը տեսնես, որ անօրինակ քո դարը տեսնես։ Այս նախադասության մեջ որ բառին հոդ ավելացնել չի կարելի, հնարավոր չէ, և հետևաբար նման հոդի բացառման դեպքում մենք գործ ունենք ստորադասական շաղկապի հետ։ Տիկնիկն էլ է հոգնում, երբ ետևից բեմի, ինչ-որ ձեռքեր նրան ստիպում են ապրել։ Այս նախադասության մեջ երբ բառը հարաբերական դերանուն է և դարձել է ժամանակի պարագա։ Մյուս նախադասություն դիտարկենք, ու հենց շողած ցոլքն արևի, անտես անհետ չքացան։ Այս նախադասության մեջ հենց բառը ստորադասական շաղկապ է։ Ինչպես տարբերել բառը հարաբերական դերանուն է, թե ստորադասական շաղկապ, եթե հոդի կիրառումը հնարավոր չէ։ Այս դեպքում մենք դիտարկում ենք մեր ենթադրյալ բառը, դիցուք, երբ բառը, և փորձում ենք առանձին գործածել հարցական նշանով։ Արդյոք երբ բառին հնարավոր է հարցական նշան ավելացնել։ Իհարկե, երբ այն ժամանակ է արտահայտում և կարող է կիրառվել նաև պարզ նախադասության մեջ։ Մինչդեռ հենց բառը առանձին հարցական նշանով գործածվել չի կարող և պարզ նախադասության մեջ էլ կիրառվել չի կարող, ուրեմն այն ստորադասական շաղկապ է։ Նայն առաջադրանքի համար, Պարուհ Սևակի «Մարդել կամ մարդել» բանաստեղծությունից դուրս գրել հարցական և հարաբերական դերանունները, դրան գրել առանձին սյունակներով, որոշել դրանց շարահյուսական գործառույթը։ Այսօր այսքանը, կհանդիպենք առկա դասին։